34 տարվա գյուղապետի հրաժարականից հետո պաշտոնակատար նշանակված Հարություն Սարգսյանը Լոռու մարզի Հարթագյուղի համայնքապետարանում բազմաթիվ խախտումներ է հայտնաբերել ու ձեռքի տակ եղած բոլոր փաստերն ուղարկել իրավապահներին քննության։ Համոզված ուսումնասիրությունից հետո համայնքի 0 դրամով իրեն հասած բյուջեն կհամալրվի։ Իր խոսքով համայնքից ապօրինաբար տարված գումարները ետ կգան։ Նույն սխեմայով բարեկամ, ծանոթ, ընկեր, հարազատ, նույն ոչն է եղել։ Հին համայնքապետերի աշխատավոշն է, որը մենք հիմա տվյալ պահին ուզում ենք փոփոխենք ընդհանրապես, չլինի բարեկամ ծանոթ։ Մեկ շաբաթ առաջ համայնքապետի պաշտոնակատար նշանակված Հարություն Սարգսյանն անգամ շենքեր է մատնանշում։ Գյուղի հատակագծում դրանք նշված են որպես համայնքի սեփականություն հանդիսացող վաճառքի ոչ ենթակա կառույցներ, բայց գոյություն չունեն։ Փաստաթղթերով պարզ չէ դրանք ուր են, վաճառվել են, քանդվել են, թե այդ ճակատագրով անհետացել։ Փաստ է, համայնքը դրանից որևէ օգուտ չի տեսել, ասում է նորանշանակ ղեկավարը։ Հին դպրոցի շենքն է, անասնա գոմերն է, նոր կառուցված ֆաբրիկայի շենքն է, որ ընդհանրապես խնդիր չի ունեցել, ֆաբրիկայի մեքենաները պիտի դնեին ու աշխատացնեին, չկա, գոյություն չունի հիմա։ Իրանց ամենաակտուալնի տարբերակը սպիսատ ենք արել, վաճառվել է համայնքի, ի շահ համայնքի, հին համայնքապետարանի շենքը հիմա նորմալ վիճակում է, գույքը չկա միջի, շենքը կարևորը որ տեղում է։ Գյուղում նորաստեղծ ընտանիքներին վարձակալությամբ տրամադրելու համար նախատեսված ազատ պահուստային հող այս պահին չկա։ Արդեն նախկին համայնքապետը դրանք շահավետ պայմաններով դեռ 2016-ին բաժանել է իր մերձավորներին։ Միայն գյուղապետի ընտանիքի տիրապետության տակ եղած մոտ 20 հեկտար հողատարածքների դիմաց տեղական բյուջե տարեկան վճարվում է ընդամենը 60,000 դրամ։ Մինչդեռ ամեն տարի համայնքի ղեկավարի ընտանիքն այստեղից մեծ քանակներով խոտ է ստանում ու վաճառում գյուղացիներին։ Երկու որդու անունով հող ունենք ռեզերվային ֆոնդի վրա, 8 հեկտար մի տղու անունով, 7 հեկտար մի տղու անունով, 3 հեկտար իր անունով, ասենց բաժանվել է։ Համապատասխան մարմինները զբաղվում են, հանձնել ենք թղթաբանությունը, պատասխանը կլինի հստակ։ Այդ տվյալ ամեն ինչը վերադարձվելու է համայնքի ֆոնդին ու բաժանվելու է այն ընտանիքներին, ով դրա կարիք ունի։ Տեր խորհրդային տարիներից գյուղը ղեկավարած Անդրանիկ Հարությունյանը մի բառով հերքում է բոլոր մեղադրանքները, զրպարտում են, ասում է 34 տարի ծառայել է համայնքին, այսօր որոշել է զբաղվել բիզնեսով, դա է հրաժարականի պատճառը։ Ես ծառայել եմ իմ երկրին, իմ հայրենի գյուղին։ Ինչն է եղել ամենակարևոր ձեռքբերումը, որ գյուղը ձեռք ա բերել ձեր պաշտոնավարման մեջ։ Սկսած երկրաշարժից, բանա հայտնելով սրբալանքաներ, այսպես ասած, վրաններից ա սկսած, չարչարվել ա ծառայել եմ իմ համայնքին։ Ինչ եք կարծում, գոհ են։ Չեմ կարծում, որ դժգոհ լինեին, եթե դժգոհ լինեին, այդքան ես չէի երկարի։ Դեռ մեկ տարի առաջ ոստիկանությունը քրեական գործ էր հարուցել ու մեղադրանք առաջադրել Հարթագյուղի արդեն նախկին գյուղապետի նկատմամբ. չարաշահում, յուրացում, կեղծիք, բոլոր այս հոդվածները կան մեղադրանքում։ Ըստ քրեական գործի համայնքապետը տարիներ շարունակ աշխատանքի չներկայացող աշխատակիցներ է ունեցել, ավականու որոշումների տակ նիստերին բացակա անդամների ստորագրություններ կեղծել։ Համայնքային հողը որդուն է վաճառել, որ բարձր վարձավճարով բջջային օպերատորին տալու և ամսական եկամուտ ստանալու հնարավորություն ունենա։ Այս դրվագով 2 ամիս առաջ դատարանն արդեն դատավճիռ է կայացրել և Անդրանիկ Հարությունյանին դեռ գյուղապետ եղած ժամանակ տուգանել։ Դատարանը պարզել է, որ գյուղապետն անձամբ է կազմակերպել հողամասի ձևական աճուրդը, գլխավորել աճուրդային հանձնաժողովը, մասնակցել որպես աճուրդավար ու ինքն էլ ստորագրել հողամասը որդուն վաճառելու մասին պայմանագիրը։ Տեղական ինքնակառավարման անցած 25 տարիներին 1200 բնակիչ ունեցող Հարթագյուղում մոտ 10 անգամ գյուղապետի ընտրություններ են տեղի ունեցել։ Միայն 2 անգամ է համայնքի ղեկավարը մրցակից ունեցել, մյուս դեպքերում միանձնյա առաջադրվել է ու գրեթե միաձայն ընտրվել։ 2 անգամ եղել է, որ թեկնածու եղել է, 50 ձայնից ավել չեն հավաքել տվյալ անձիկ։ Այսինքն կեղծվում էր, թե ինչ։ Չեմ կարող ասեմ, ուղղակի չէր հավաքվում, ավել չէր հավաքվում։ Դրա համար ինքը միանձնյա դնում էր, ինքը միանձնյա ասնում էր։ Մարդիկ չէին հավատում, որ կարան ինչ-որ տեխնատությունը դնեն ու արտար ձևի անցնեն։ Հարություն Սարգսյանն ասում է, Հարթագյուղում հոկտեմբերին հավանաբար ընտրություններ տեղի կունենան։ Նորանշանակ պաշտոնակատարն ասում է, ինքը կառաջադրվի, վստահ, որ անպայման մրցակիցներ կունենա։ Նու հաճելի կլինի, որ մրցակիցներ լինեն, որ հասկանանք ժողովրդի կարծիքը,
ավելի հետաքրքիր։ Լոռու մարզի մի շարք համայնքներում այս պահին պետական վերահսկողական ծառայությունն ստուգումներ է իրականացնում։ Ծառայությունից ազատությանը հայտնեցին, որ մոտ մեկ ամսից կավարտվեն ստուգումներն ու պարզ կլինեն արդյունքները։ Հիշեցնենք, որ մեկ շաբաթ առաջ մարզի մի քանի համայնքապետեր, այդ թվում Գյուլաքարակ խոշորացված համայնքի ղեկավարը, հրաժարական տվեցին։ Վերահսկողական ծառայությունից ասացին, որ Գյուլաքարակը ևս իրենց կողմից ստուգվող համայնքների ցանկում է։